American առաջարկեց խորթակ բանի, անվտանգության խորթականի Robert Moratzan, նայեր, որ պատրաստ են ներկա բանը, միջազգային խաղապահներ մցնելու սկանդինավյան բաղադրիչներով։ Նիկոլ Փաշինյանն ասեց ոչ, հաջո, է, բայց չէի ուզում։ Կողմերը պիտի համաձայնություն տան։ Եթե Հայաստանն ասում է միայն ռուսները կներեք մի րոպե, որտեղ սխալ եք ներկայացնում։ Ուրեմն, չէ, Մինսկի անգամը միջնորդական երկիր է։ Եթե կողմերից մեկը դեմ է զորք, որևէ երկրի զորք մտնելու, չի կարող մտնի։ Նիկոլ Փաշինյանն ասաց ոչ, միայն ռուսական խաղապահներ ու վերջացավ, թեման փակվեց։ Ստիպված են ասել։ Իհարկե, չէ, ստիպված, ախպեր ստիպված, ստիպված չի, թող Նիկոլը չասեր։ Թող Նիկոլը չասեր, այն 5000 տղերքից իր կյանքը ավելի թանկ չէր, որոնք գնացին զոհվեցին, ի՞նչ պետք է անեն ռուսները, պետք է կախեին պաշտոնից, պետք է գցեն թկած այդ պաշտոնի վրա։ Նորից հարձակվեին։ Դա նորից հարձակվեին, բայց դու այդ դեպքում արդեն ունես այլ խաղապահներ, չէ՞, որ այսօր դու ունես ռուս խաղապահներ, չեն հարձակվում, այն որ գյուղերը փարուխ մարուխ տվեցին, չեն հարձակվում, այդ ռուսների ներկայությամբ չէր, որ 4500 քառակուսի կիլոմետր գրավեցին, 3500 գրավեցին։ Այդ իրաց ներկայությունը չի, որ հիմա վաղ Աղավնոն են վերցնելու եւ Լաչինի միջանցքը։ Ամբողջը քննիրեն, մենք էլ եկանք, ինչ որ ասեմ, սա պատրանքային անվտանգության զգացողություն է։ Դուք ձեզ ներշնչել եք եւ այդ հայ ժողովրդի մեծ մասը, որ ռուստեր իբր թե անվտանգություն են մեզ տալիս։ Ռուստենն էլ այդ պուտը մեզ տալով, կերակրելով, մանիս ծախելով գնում են, քանի դեռ հայ ժողովուրդը չի հասկացել, որ ռուսը Թուրքի հետ համերաշ, ինչպես 15 թվին մեզ կոտորել տվեցին եւ իրեն ոչինչ չարեցին, ռուսական զորքը կանգնեց մշի դաշտի վերևը, սպասեց մինչեւ 100,000 հայությունը մշո դաշտում կոտորեցին, նոր վարիչա, ռուսական զորքը եկավ, մտավ բան, զինաթափարեց հայերին, հետ քաշվեց, տվեց, որ կոտորեն նորից։ Այդ պատմությունը հյուսային Արցախում կալցոյի ժամանակ ո՞ր զորքը մտավ հայերին կոտորեց եւ զինաթափարեց։ Ո՞ր երկիրներ, որին մենք 100 միլիոն դոլար փոխանցեցինք հակա հրթիռային համակարգ առնելու պատերազմի ժամանակ, եւ 5-ը հակարթային բուկ համակարգից 4-ը մեզ փչացած տվեց, Ռուսաստան տվեց։ Հետևաբար, այստեղ խնդիրը շատ պարզ է, դուք վտանգների մասին եք ասում, մի ոպես վերջացնեմ։ Դուք վտանգների մասին եք ասում, այդ վտանգները պարզ է, դուք ունեք մի վիճակ, կամ այդ բժշկական համատությունը, դուք ունեք հիվանդ, որը մեռնում է, հաստատ մեռնում, այլ ընտանք չկա, դեղորայքային բուժում եւ այլն բան փորձել եք, չի աշխատում։ Եվ դուք ունեք մի հնարավորություն, վիրահատությունը, ռիսկային է վիրահատությունը, այո, ռիսկային է վիրահատությունը, շանս կա, որ հիվանդը կփրկվի, այո, կա։ Հիմա դուք որպես հարազատ պետք է մտածեք, դուք նախաձեռնում եք, համաձայն եք վիրահատության, նախաձեռնում եք վիրահատությունը, որը ռիսկային է, բայց շանս ունի, որ հիվանդը կփրկվի, եւ ոչինչ չեք անում եւ հիվանդը մեռնում է։ Ես նախընտրում եմ առաջինը, որտեղ ես լավ եմ հասկանում, այդ հեքիաթները ռուսի այդ հնարավորությունը, դա պրոբլեմն է, այդ Նիկոլի պրոբլեմն է։ Ես կլնեի, ես կկարողանայի այդ անել, ես ամերիկացին էլ կբերեի, ռուսին էլ կբերեի, ռուսին չի կարողանում այդ մարդը։ Ինձ տվեն ջութակ, ես չեմ կարողան հասկանում եմ ջութակ նվագել, ես դրա շնորհքը չունեմ, ես լսողություն չունեմ, ես չեմ ուսանել, ես չգիտեմ, իսկ ուրիշ մեկի համար այդ նվագելը խնդիր չի, քաղաքականությունն էլ նույնքան ծանր, դժվար արած, այդ մարդը տարական բաներ չի հասկանում, բլինկեն է իրան զանգում, ախր ստիպում եք այս բաները, ես ինքս շատ գիտեմ, ասում եմ, պարոն վարչապետ, ձեզ ի՞նչ է պետք, ես ասում եմ 5-ից 1-ը ուրա կողներ կանգնած, ձեզ ի՞նչ է պետք Ամերիկայից ասեք, եւ ասեք այն կարմիր գծերը, որոնք պատրաստ են զիջել, ինքը չի ասում ի՞նչ է պետք, ասում է դե իսկ ի՞նչ է Ամերիկան պատրաստ անելու մեր համար, ո՞նց, ես ասում ախպեր, Ամերիկան մենք ենք, այն դու չի պիարտես ի՞նչ է, ես քեզ ասում, հիմա այդ մարդը քնաստեղից որ արտնասնեիք, այ դուք հիմա ինձ հարց տվեցիք, իսկ ի՞նչ կանեք, այդ Նիկոլը պետք է ասի ի՞նչ կանեք, այսինքն իրան քնաստեղից մարդիկ ասում են ի՞նչ է պետք, զանգում են, ասում են կոնկրետ ապրիլ 5-ին ի՞նչ է պետք Հայաստանին, այդ մարդը ասում է բան պետք չի, մեզ հենա ռուսետ ախպեր են, բայց դա է, դա ռուսետ ախպեր, գնացեք մեռեք,